Մենք մի երկու տարի է այստեղ ենք, սիրիահայ ենք, այստեղ տեղափոխվել ենք, այս թոռնիկս է, արձակուրդը այսօր իմ հետ միացել է, արդեն երեխեքս 10 տարի է այստեղ են, Երևանի մեջ ապրում են, փառք կու տանք Աստուծո, լավ ենք, հանգիստ ենք, շատ սիրում ենք հայրենիքը Երևան, եւ հույս ունենք, որ ավելի լավ պիտի ըլլանք։ Սիրիայից տեղափոխվելուց հետո անմիջապես այստեղ էիք աշխատում։ Չէ, մի տարի մի քիչ հանգիստ արածինք, նայենք, որ ինչ աշխատինք, ատկէ վերջ մտածեցինք, որ ոսկի գործով պիտի զբաղվենք, այստեղ Խորենացի 24 շուկան շատ հավանեցինք, շատ օրենքով, շատ կանոնավորված, շատ լավն է։ Հիմա ի՞նչ եք այստեղ վաճառում, կներկայացնեք ու գները, հա, նշեք ինչ արժե։ Ուրեմն մենք այստեղ ոսկիները սաղ Հայաստանի արտադրություններ են, 58 պրոբ։ Գիները մի քիչ կփոխվի, որովհետեւ ոսկին մի քիչ կթանկանա կամ մի քիչ կէժաննայ։ Օրվա գինի համեմատ է, որ կվաճառենք մենք այստեղ։ Այսօր հասցրել եք ոսկի վաճառել։ Ինչպե՞ս։ Հասցրել եք ոսկի վաճառել։ Այսօր չէ, չենք վաճառած։ Մի քիչ էս մեր զալը նոր զալ է, մի քիչ շատ ոտք չունենք, շատ աշխատողներ։ Դեռ նոր ենք, բայց հույսով ենք, որ ավելի լավ պիտի ըլլանք։ Այո։ Այստեղ ինչ հեշտ հարմարվեցիք Երևանում, ինչպես զբաղվածություն ձեռք բերեցիք, մի քիչ ձեր ընտանիքից խոսեք, ինչով եք զբաղվել։ Մեր ընտանիքի մասին։ Արդեն երեխեքս 2015 թվականին այստեղ եկան եւ հաստատվեցան։ Լավ են, կաշխատին իրենք։ Ես եւ տիկինս ալ այստեղ ենք եւ իմ մայրիկը։ Լավ են, երեխեքն ալ լավ են։ Երկու տղա զաւակ ունենք, երեք թոռնիկներ, հարսիկներով, տիկինիս հետ միասին այստեղ կապրենք Երևանի մեջ։ Հետևում եք Սիրիայում կատարվող իրադարձություններին։ Ինչպե՞ս։ Սիրիայում կատարվող իրադարձություններին հետևում եք։ Սիրիան մի քիչ հիմա ավելի լավ պայմաններու մեջ է, բայց մի քիչ հայությունը շատ քիչացել է։ Մի 30-40 հազար հայ ունեինք մենք Սիրիայի մեջ, հիմա շատ թիվով քիչացել են, մի 10 հազար մնացել են, բայց վատ չէ, լավ է։ Այնտեղ ծնվել ենք, մեծացել ենք, կարոտում ենք, բայց պետք է որ ապրենք այստեղ մեր թոռնիկների հետ, այստեղ Երևանը շատ սիրում ենք, որովհետև էս է մեր հայրենիքը։ Հավանաբար Սիրիայում դեռ ծանոթներ ունեք, խոսում եք նրանց հետ, ինչ են պատմում։ Լավ են, հանգիստ են, մի քիչ պրոբլեմներ չունեն։ Ես քույր ունեմ, եղբայր ունեմ, այնտեղ են կապրեն։ Իրենց բարակաները չին եղել, որ հիմա գան, բայց եթե հարմար լինի, պիտի գան, պիտի մոտենան հայրենիք։ Սիրիայում ո՞ր համայնքից եք։ Հայ համայնքից է։ Այս փոքրիկ ո՞ր հատվածում եք։ Մենք կբնակեինք Վիլլաներու թաղամասը, մեր ապրած թաղամասը սաղ բոլոր քրիստոնյա եւ հայեր ենք։ Այո։ Սուրբ Աստվածածնա եկեղեցի մոտ էր մեր տունը։ Լավ էր, լավ էր։ Հիմա եթե իրավիճակը հանգստանա, խաղաղվի, հա, դուք հետ կգնաք Սիրիա։ Չէ, չենք մտածեր գոնե հետ երթալ, բայց մենք այնտեղ ստացվածներ ունենք, մի քիչ կուզենք, որ վաճառենք, վերջանանք վերջնական եւ նմանապես գանք վերջնական հայրենիքի մեջ ապրենք։ Մշտապես մնալու եք այստեղ։ Այո, այո, մշտապես մնալու ենք։